Իսկ եթե մտածում ես, ասես մի հսկայական պրոբլեմ է քո առջև կանգնած։ 56% աղքատություն երկրում։ Նորմալ չի։ Թոշակները մի քանի ամիս վճարած չի եղել, չէ՞, որ եկել եք վարչապետ։ 10-12 ամսվա պարտք էր կուտակված թոշակների, աշխատավարձերի, ուսուցիչները 6 ամսով աշխատավարձ չէին ստանում։ Եթե դու այդքանը տեսնում ես եւ դու այնուամենայնիվ ոչ թե լծվում ես այդ խնդիրների լուծման համար, այլ քո ժամանակի մի զգալի մասը դնում ես մեկ նպատակի համար, որ ժողովուրդը քեզ սիրեն, սա ազնիվ է։ Միգուցե ես, այսպես ասենք, ինժեներական կրթություն ունենալով ավելի տեխնոկրատ մոտեցում եմ ցուցաբերում, բայց այդ տեխնոկրատ մոտեցումը ազդել է մեր քաղաքացիների սառնարանի վիճակի վրա։ Հիմա ես տեսնում եմ ճիշտ հակառակը։ Մարդկանց հիմնական նպատակը անել ամեն ինչ ժողովրդին դուր գալու համար։ Առաջի խնդիրը, որ ղեկավարը ոչ թե անի ամեն ինչ, որ իրեն սիրեն, անի ամեն ինչ, որ ժողովուրդը լավ ապրի։ Ու քանի որ այն ժամանակ ես մտքումս չկար, որ ես սենց հավերժ ամբողջ կյանքս պետք է ինչ-որ սահմանադրություն փոխեմ պաշտոնի մնալու համար եւ այլ եւ այլ, համարում է ինձ, այսպես ասած, պատասխանատվություն կա իմ վրա 10 տարով, 5 պլյուս 5, ես այդ պատասխանատվությունը մաքսիմալ կերպով անեմ ժողովրդի կյանքը լավացնելու համար, ով կգնահատի, կգնահատի, ով չի գնահատի, նո օքեյ, Աստված իր հետ։